Գեղարքունիքի մարզի 13 դպրոց զինվում է սմարտ էկրաններով։ Կրթության արդիականացումն ապահովող տեխնիկական այս միջոցները դպրոցները ձեռք են բերել Վիզուալ Հայաստան զարգացման հիմնադրամի աշխարհացույց նորարարական կրթական հարթակի հայտարարած մրցույթի շնորհիվ։ Սմարտ էկրաններ աշխարհացույցի դպրոցներին 2024 մրցույթին մարզը ներկայացել էր 22 նախագծային աշխատանքներով, որոնցից 13-ը հաղթողների ցանկում է։ 21-րդ դարի դպրոցը անհնար է առանց տեխնիկական վերազինման և դրա օգտագործման, որովհետև այն դասը պրոցեսը դարձնում է առավել ուսանելի և հետաքրքիր։ Մասնավորապես աշխարհացույց նորարարական հարթակը մտապատմության դասա պրոցեսը դարձրեց առավել ուսանելի և հետաքրքիր, այն մտավ մեր երեխաների առօրյա և աշակերտը դարձավ առավել մոտիվացված, որոնող, բանիմաց։ Մինչև տարեվերջ բոլոր դպրոցներին կտանք վաստակած սմարտ էկրանները, որ նրանք կարողանան ավելի հետաքրքիր, արդյունավետ, բազմապովանդակ և նոր սերնդի ուրեմն համապատասխան դասաprocess կազմակերպել։ Երեխաները շատ մեծ ոգևորությամբ են մեզ դիմավորում, սպասում սա նրանց նաև վաստակն իրենց աշխատանքի ուրեմն արդյունքը։ Մրցույթն այս տարի անցկացվել է Իմ աշխարհացույցը, քարտեզագրելով խորագրի ներքո և ընդգրկել հայաստանյան 143 դպրոց։ Աշակերտներն ուսուցիչների օգնությամբ 2 ամիս կատարել են բանահավաք և հետազոտական աշխատանք, նորովի բացահայտելով և ճանաչելով իրենց ծննդավայրը։ Այցելում էինք մեր գավառի տարբեր վայրերով և նկարահանում էինք, հենց մեր կարգախոսն է Իմ աշխարհացույցը, քարտեզագրելով Խալդից մինչև գավառ։ Իրոք շատ ոգևորված էինք աշխատում և ուզում ենք, որ այս ամենի չլինի շարունակական։ Աշխատանքը հնարավորություն տվեց թիմում աշխատելու կարողություններ ձեռք բերել, հարգել միմյանց կարծիքը, ինչպես նաև ստանալ նորանոր գիտելիքներ, հատկապես մեր գյուղի պատմության և մշակույթի մասին, ու վստահ եմ, որ սմարտ էկրանը կծառայի նպատակին դասաprocess-ը էլ ավելի հետաքրքիր դարձնելու համար և ավելի մեծ թվով աշակերտների ներգրավելու դասի մեջ։ Ամեն դանդարաբնույթ աշխատանքներն են իրականացվել, մեկը մեկից անսպասելի, հետաքրքիր, տարբեր ֆորմատներով, երառաչափ մոդելավորումից մինչև գրքերի ստեղծում, QR կոդերով հագեցած, աշակերտները իրոք աշխատել են, իրոք ստեղծագործել են։ Նախորդ տարվա մրցույթի արդյունքում սմարտ էկրաններով զինվել էր Հայաստանի 40 դպրոց։ Կրթության որակի բարձրացմանը նպաստող ծրագիրը կյանքի է կոչվում Մանուկյան Սիմոն հիմնադրամի նախագահ Քրիստին Սիմոնի աջակցությամբ։ Անահիտ Կարեյան, Աշոտ Չատիկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Անցյալ տարի 50-ական թվականներին Կամոյի այժմ գավառ պետական դրամատիկական թատրոնի բեմում Դավիթ Կոպերֆիլդ ներկայացման մեջ Դավիթի դերով իր դերասանական գործունեությունն է սկսում Բյուրեղիկ Մնեյանը։ Ավելի քան 7 տասնամյակ տևում է նրա բեմական ստեղծագործական ընթացքը։ Նոր Բայազետում 50-ական թվականներին, երբ հասարակության կողմից ընդունված չէր, երբ աղջիկը մտնում էր թատրոն որպես դերասանուհի, ինչպես ձեզ հաջողվեց կոտրել այդ կարծրատիպը, կպատմեք այդ մասին։ Իսկապես կար նման բան, բայց ես ծնվելու մեծացել եմ մտավորականների ընտանիքում, շրջապատված արվեստով ու արվեստագետներով, այնքան ռոմանտիկ էի, որ երազում էի օդաչու դառնալ։ Դրա համար էլ հայրս որպեսի շեղի իմ երազանքները, զգալով իմ մեջ մեծ սերը թատրոնի հանդեպ, 54 թվականի դեկտեմբերին ինձ բերեց և ընդունեց մեզ թատրոն։ Ես խաղացել եմ Ավետ Ավետիսյանի հետ, Գուրգեն Ջանիբեկյանի, Դավիթ Մալյանի, Կարգ Խաչենկոյանի, Արմեն Խոստիկյանի հետ։ Բեմական կյանքի շուրջ 75 տարիների վերհուշն է դարձել Հայաստանի վաստակավոր դերասանուհու հեղինակած «Տարիներ» գիրքը։ Այն ընթերցողին ներկայացնելու գործը ստանձնում է Գեղարքունիքի մարզային գրադարանը, գրքի շնորհանդեսը դարձնելով առիթ ևս մեկ անգամ անդրադառնալու Բյուրեղիկ Մնայանի վաստակին ու գնահատանքի արժանացնելու այն, բացահայտելու սիրելի դերասանուհու ներքին աշխարհը, վայելելու նրա խաղը։ Գիրքը եզակի է խորությամբ և ազնվությամբ։ Այն ներկայացնում է տարիների ընթացքում կուտակված փորձառություններ, հուշեր ու մտորումներ, մարդկային գոյության, անցյալ ու ներկան կապող թելերի մասին։ Այս գիրքը տանում է մեզ մեր քաղաքի անցյալ ու ներկան, դեպի այն արժեքները, որոնք մեզ բոլորիս միավորում են։ Բյուրեղիկ Մնայանը ազնիվ, բարի, պարզ, հասարակ, բարձր բարոյական արժեքների տեր և դրական էներգիայով միշտ լեցուն մարդ է։
Համոզված եմ, որ այստեղից յուրաքանչյուրդ նրան հանդիպելիս փողոցում կամ այլուր լցվում եք այդ դրականով ամեն անգամ, եւ այդ դրականը ձեզ հետ տանում այդ օրվա ընթացքում։ Դու այս թատրոնի սյուներից ես, երիտասարդ տարիքից այսօր դու այս թատրոնի, հիմա չգիտեմ ընդունված է թե ընդունված չէ, պրիման ես, ես եւ ուզում եմ, որ բոլորս ծափարենք Կամոյի թատրոնի պրիմա հյուրերին։ Պատիվ եմ ունեցել խաղալու տիկին Բյուրեղիկի հետ, Կարինե Խոտիկյանի «Արամն այստեղ է ապրում» ներկայացման մեջ։ Ինձ համար մեծ պատիվ է այսօր ձեզ հանձնել պարոն Գուրգեն Մարտիրոսյանի անվանական հուշամեդալը։ Պարոն Գուրգեն Մարտիրոսյանի հուշամեդալով պարգևատրվում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր դերասանուհի Բյուրեղիկ Մնեյանը։ Սիրելի տիկին Բյուրեղիկ, վախտից վերև ոչինչ չկա։ Օդաչուի եւ դերասանի մասնագիտությունները ըստ էության նույնն են։ Երկուսն էլ ենթադրում են մեծագույն պատասխանատվություն մարդու հանդեպ։ Այս առումով կարծում եմ ճակատագիրը ձեր նկատմամբ բնավ սխալ չի գործել, ձեր մի քանի գրքեր հրատարակելու պատիվ ունեցա։ Եվ այսօր ասաման ուրախ եմ, որ դուք եկել եք ձեր հայրենի եզրքը, եկել եք ասելու, որ ես ևս մեկ գիրք եմ գրել, եւ այդ գրքում արյան եւ հողի հիշողությունն է, եւ այդ գրքում մարդիկ են, որոնց հետ ես հասակ եմ առել, այդ գրքում մարդիկ են, որոնց առջև ես հանդես եմ եկել, եւ այսօր էլ եկել եմ ձեզանից մի տակ միջև խոս լսելու, ահա դրա համար մենք բոլորս հավաքվել ենք։ Ես նույնպես դրա համար եմ եկել, տեկին Բյուրեղիկ։ Երևենք քչերից եմ, որ արդեն հարցրել եմ գիրքը կարդալ, եւ կարդացել եմ մեծ հաճույքով։ Գիրքի ձևավորումը ինձ սկզբից ինչ շատ գրավեց, սկսեցի կարդալ ու կարելի ասել էլ չփոխվեցի ու ավարտել եմ արդեն ասել գիրքը։ Կարդացել եմ եւ քեզ նորովի եմ ճանաչել շատ աղումներով, իհարկե գիտեի դերերով, կենսագրությամբ այն փաստերով, որ նշվեցին այստեղ, բայց այնտեղ գրքում մանրամասներ կա, որ ավելի ճանաչում ու սիրում ես հեղինակին։ Երբեմն մեր հասարակության մեջ ծնվում են մարդիկ, որոնք իրենց գործները կամ դառնում են այդ հասարակությունից, գուցե մի կերպ բարձր կանգնած ազնվորություններ, այդպիսի մեկն է մեր սիրելի բազմավաստակ գործիչ, պատկառելի տարիքի, պատկառելի կենսագրություն հուսած սիրելի Բյուրեղ Հոգով Բյուրեղիկ Մնեյան։ Մեր յութիւնը նաև պատվոգիր է ուղարկել Մշակույթի գործիչների միության պատվավոր անդամ Հայաստանի վաստակավոր դերասանուհի դրամատուրգ Բյուրեղիկ Սաղաթելի Մնեյանի ազգային մշակույթի զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի և տարիներ ուշադրությունների երկերոյի զինձարման արդին։ Շնորհավորում եմ։ Դուք պատկանում եք արվեստագետների այն տեսակին, ով նոր անուններ է բարձահայտում իր կեցվածքով, իր համբերությամբ և իր շնորհքով։ Սա զուգահեռ ստեղծագործում եք, գրում պիեսներ, հուշագրություններ։ Այս ամենի առիթով Հյուսիսային Ամերիկայի Գրողների Միության Հայկական Բաժանմունքի ղեկավարությունը շնորհում է ձեզ զարգացող լիտերատուր ու գրականության մեջ ավանդի համար պատվող շքանշան։ Այուհի գեղեցիկ, այս վարդու շվակում, իմ հոգին գերեցիկ, աչքերդ երկնակում։ Թողչարի կմնա հերբում, խաղաղություն տիրի երբրում, հույս հավատով նորից լցված, կերտե
թարմ լուսաբաց, ուղազալ մենք են ու խնդիր, եկեք լծվենք աշխատանքին, բրունձ դարդայն բարեկանքով, զինվենք սիրով ու բերկրանքով, շուղա, ծնձա, իմ հայրենիք, բավական է հայդողա, սպասվում է մեզ նոր գալիք, թող հավիտյան արև շուղա։